Այո, իհարկե մեր մոտ կարող եք հանձնել սեռավարակների անալիզներ, բոլորը երևի բազմաթիվ անգամ լսել եք այդ նախադասությունը։ Բարև ձեզ, ես Բժիշկ Բալևանյանն եմ, աշխատում եմ գենետիկայի կենտրոնում։ Իրականում գենետիկայի կենտրոնում իրականացվում են նույնիսկ այնպիսի անալիզներ, որոնք չեն իրականացվում Հայաստանի Հանրապետության տարածաշրջանում և ոչ մի լաբորատորիայում։ Այնպես որ սեռավարակների հետ կապված անալիզները, դրանք ամենապարզ հասարակ անալիզներն են, որոնք իրականացվում են մեր կենտրոնում։ Մեր կենտրոնի առավելություններից մեկը այն է, որ անալիզների և նյութերը և սարքերը, որոնք օգտագործվում են անալիզների համար, դրանք ամենավերջին սերնդի սարքավորումներն են և համապատասխանում են 21-րդ դարի բոլոր նորմատիվներին։ Ինչ վերաբերվում է գնային առումներին, այս վերջերս էլ նույնիսկ ինչ-որ մեկը իր Instagram-յան էջում իբր վիդեո էր նկարել, իրան մեջտեղի սկիզբում էր հոր գներն են դրել, հիմա կարող է ինքը իր հոր գինը չգիտեմ ինչքան էր գնահատում, մեր մոտ կենտրոնում կոնկրետ անալիզների հետ կապված հստակ կարող եմ ասել, դրանք նույն արժեքներ են, ինչ քաղաքի տարբեր լաբորատորիաներում։ Եվ եթե մեր Երևան քաղաքում կան լաբորատորիաներ, որտեղ անալիզները 500 դրամով կամ 499 դրամով ավելի էժան են, քան օրինակ մեր կենտրոնում կամ ուրիշ այլ կենտրոնում, դա դեռ ամենևին չի նշանակում, որ այդ լաբորատորիան որոշել է ձեզ լավություն անել, ինքը ուղղակի էժան նյութերով է աշխատում և անալիզների արդյունքները խիստ կասկածելի են լինում, բնականաբար ես ոչ մի անուններ չեմ թվարկում, ոչ մեկին չեմ պատրաստվում վատաբանեմ, ես ուղղակի երևույթն եմ ներկասում, որ էժան անալիզները միշտ չէ, որ ձեզ տալու են ճիշտ ինֆորմացիա, և հետո էժան ու թանկ, որ դուք դից խոսում եք բազարը կանում, մի հատ ոնց որ բանում, սուպերմարկետն ոնց է, ակցիա է դրա, չէ, ինչ-որ կեչուպը 298 դրամ է դրած այդ ակցիայով սուպերմարկետում, ձեր կողքի խանտում դրած է 300 դրամ, դուք ձեզ թվում է, որ բան եք անում, ոնց որ էժան եք առում ապրանքը, բայց որ 299 դրամը կարող կասեմ 290-ն են առում, էլի նույն 300-ն են ասում, հիմա այս անալիզներն է, էլի ոնց որ, խոսալուց առաջ միշտ պետք է մտածեք։ Եվ վերջին կետը, ինչ վերաբերվում է ախտանիշներին, ոչ բոլոր սեռավարակներն են ու ոչ միշտ է, որ կան նշաններ։ Իրականում շատ բան է դրանից կախված, ներառյալ նաև ձեր օրգանիզմի վիճակը, իմունիտետի վիճակը, տվյալ հիվանդության կլինիկական ընթացքը, առանձնահատկությունները, շատ գործոններ կան, որից ելնելով հնարավոր է կլինիկական նշաններ լինեն, հնարավոր է կլինիկական նշաններ չլինեն։ Դուք հիշեք հստակ մի բան, երբեք մի սպասեք, որ լինի նշաններ, նոր դիմեք բժշկի։ Եթե դուք ապրում եք անկանոն սեռական կյանքով, ունենում եք տարբեր մարդկանց հետ հարաբերություններ, հարաբերություններ լինում են նաև առանց պահպանակի, այդ թվում նաև օրալ կամ անալ տիպի կոնտակտներ, միշտ հիշեք, որ ժամանակ առ ժամանակ ձեզ պետք է հետազոտվել սեռավարակների հետ կապված։ Կրկնում եմ, երբեք մի սպասեք, որպեսզի լինեն նշաններ, այսքան եղեք առողջ, ձեզ հետ բժիշկ։